ձեզ հարգելի հեռուստադիտող, շանթ հեռուստանյալության եթերում կարողիներ հոգեբանական zdրույցների ցրագիրն է։ Ձեզ հետ է դոկտոր Գագիկ Մելքոնյանը։ Շնորհակալ ենք մեր zdրույցների շարքը եւ այսօր, այսօր ես ձեզ եմ առաջարկում նախանձ թեման։ Այսինքն եկեք եկ այսօր զրուցենք նախանձի հոգեբանական կողմերի մասին կամ փորձենք հոգեբանական տեսանկյունից վերանել նախանց Երևույթը նախանց Այսինքն մարդկային այն բացասական ապրումների հոգեվիճակը, որը պայմանավորված է դիմացինի հաջողությունների նկատմամբ բացսական մտածմամբ։ Նախանցը մարդու այն հոգեվիճակն է, հոգեբանություն այսպես է բնութագրում որը բացասական ընդհացք է դիմացինի հաջողությունների հաջողություններով պայմանավորված։ Այստեղ շատ կարևոր մի գործոն կա, մի հանգամանք կա, որը թերևս մեզ կոգնի հասկանալ, թե նախանձը երբ է առաջանում եւ ինչու է առաջանում։ Այդ կարևոր հանգամանքը կա մարտու սեփական հաջողությունների աստիճանն է։ Այսինքն Իր կյանքում, իր գործունեությամբ հաջողությունների հասած մարտու մոտ նախանդի դրսևորումները հարաբերականորեն զուսպ են եւ հնարավոր են դինում կառավարել։ Իսկ այլ մարտիկ, որոնք ցեփական կյանքում հաջողությունների այնքան էլ բարձր ցուցանիշներ չունեն, այդ մարտքից մոտ նախանդի ալիքը շատ ավելի ործկուն է, բուրն է եւ վտանգավոր։ Բայց կա նաև մի ուրիշ դեպքon, որը մարտուն նախանձի հոգեվիճակում պահում է բավականին լալված։ Դա իշ մերձակա անձանց միջավայրից նրան կամ այդ միջավայրից բխած վերաբերմունքով նրան թերագնահատելն է։ Հիմա берեմ մի օրինակ եւ դուք ինձ ավելի པարզ կհասկանաք։ Շատ հաջող ընտանիքի անդամները, ազգականները, բարեկամները, ընկերները Երբեմն պատահում է նաև քին ամուսնun կամ ամուսինը կնոջը մատնացույց է անում, որ նա տգեդ է, հիմար է, չի հասել որոշակի հաջողությունների, որ նա անկարող է, որ նա այս, այն, այն։ Այսինքն, քին ամուսնun կամ ամուսինը կնոջը երբ անընդհատ մատնանշում է նրա անհաջողությունների, երբեմն էլ հորինում է այդ անհաջողությունները, այդանա ժողությունների մասն է ցույց տալիս։ Մարտ ակամա մի կողմից թերագնահատված է զգում, եւ մյուս կողմից նախանձում է ուրիշների հաջողությունների։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ընդանիկում նույնպես կարող է պատահել այնպես, որ ամուսինները մեկը մյուսի վրա բացական ազդեցություն ունենան, հոգեպես ճնշեն, կրկնում եմ, հոգեպես ճնշեն, եւ այդ Ոհեկական ճնշումը, առաջացնի նախանձ, ինչ որ մեگی հաջողությունների նկատմամբ։ Օրինակ, որևէ ազգականի, որևէ ընկերոջ, որևէ ընկերուհու, որևէ բարեկամի, բարեկամուհու, այսինքն։ Բացի ընդհանուր առմամբ, երբ մարդ արալածը կարող է ուրիշի հաջողությունների նկատմամբ ցույցաբերել նախանձ, երբեմն ընտանիքում նաև կարող են նրան նսեմացնելով, փոքրացնելով, համեմատելով ուրիշների հաջողությունների հետ, կին ամուսնուն կամ ամուսինը կնոջը առանձնապես սուր նախանձի զգացողություն ցնեն։ Եվ այս երկրորդ, այսինքն ներդանդեկան համեմատությունների, նսեմացումների, ճնշումների հետևանքով ծնված նախանձը աստորեն անբնական անդրամաբանական մարտու բնական զարգացման ընթացքում ծնված նախանձը չէ։ Սա նախանձի այն տեսակն է, որ նրան թելադրվել է, ապարտադրվել է։ Նրան ակամա դրվել է այդ դրության մեջ։ Կարծես մեկին ակամա խմեցնես, հարպեցնես, կարծես մեկին ակամա գրգրես, կարծես մեկին առանց որևէ տեղի առիթի բարձրագույն դիտողություն ունես։ Այ համեմատությունը սրա մեջ է։ Եվ ի՞նչ է տացվում։ Ես տա եւ տացվում է որ ամուսինները կինը ամուսնուն կամ ամուսինը կնոջը ընդհանրապես կինը տղամարդուն կամ տղամարդը կնոջը առանց դիտակցելու հետևանքների մասին կարող են համեմատել ուրիշների հետ, նսեմացնել համեմատելու ընթացքում եւ առաջացնել նրանց մեջ թերarjեկության զգացողություն եւ նախանձ։ Համեմատելու եւ նսեմացնելու կամ ուրիշի հաջողությունները կողքինի աչքը մտցնելու ընթացքում ծնված նախանձը շատ վտանգավոր է հենց այդ մարտու համար։ Այդ կնոջ կամ այդ տղամարտու, որովհետեւ այդտիսի նախանձը մարտուն կարող է ավելորտ քայլերի մղել։ Օրինակ Թղամարդուն կարող են բացադրել եւ ասել կամ ծույց տալ կինը նրա կարող է կամ ընկերուհին երբեմն Ոնա зерք չի берել այս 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 բաները որ зерք է берել այնինչ անձը եւ շատ հաջող որոշ թղամարդիկ ընդհոп մինչեւ գնում են հանցակործությունների որบիսի բավարարեն կամ ապացուցեն կամ ծույց տան որ իրենք հաջողակեն նախանձելով ինչ որ մեկին Նույն բաները անում են նաև կանայք, երբ տղամարդը իր կնոջը նսեմացնում է, համեմատում է իր քրոջ հետ, իր մոր հետ, հարևանների հետ, հարևանուհիների հետ եւ ցույց է տալիս թե այն մյուսները ինչքան հաջողակ են։ Իսկ այս մեկը, այս կինը, ոչ նսեմացման եւ թերաշեքություն զգալու հետ մեկտեղ այդ կնոջ մեջ առաջանում է ավելորտ եւ արհեստական նախանձ։ Այդ ավելորտ եւ արեստական նախանձը նրան կարող է մղել ավելորտ եւ արեստական վարկագծի։ Որի հետևանքով այդ քինը կարող է բავականին լուրջ սխալներ թույլ տալ։ Այնպես որ հարգելի հրոստադիտող, քին դղામարտ փոխհարաբերություններուն կամ ընդանեգան փոխհարաբերություններուն նախանձի առանձնահատուկ դրսևորումը մի ձև կա։ Դա համեմատելու եւ դիմացինին նսեմացնելու ուրիշների հետ համեմատելու եւ նսեմացնելու ընթացքում նրա մոտ արհեստական ավելորտ նախանց առաջացնելն է։ Սա իհարկե խիստ վտանգավոր է։ Իսկ մենք այս թեմային կանդրադառնանք վաղը ճիշտ այն նույն Ջամին՝ Նույն Ռուստակայանով ու պիտի խնդրեմ ձեզ որ շարունակեք վաղը մեզ դիտել եւ հետեւել, որովհետեւ թեմայի հետև հոգեբանական իմեկնաբանությունը կշարունակենք վաղը։ Ձեզ հետ դոկտոր Գագիկ Մելքոնյանը շանդ հերոստային գերության փերրցակվող քարուղիներ հոգեբանական ծրույցների ծրագրով։ Պահպանեք ինքներդ ձեզ եւ բոլոր նրանց, ում դուք սիրում եք։